Նոր ուսումնական տարվա սկզբից դեռ 1 ամիս էլ չի անցել, բայց հանրապետության դպրոցներից ավելի քան 10-ը այդ ընթացքում ամբողջությամբ կամ մասամբ անցել են հեռավար ուսուցման։ Երևանի համար 170 ավագ դպրոցում սեպտեմբերի հենց առաջին օրերից նորեկ 10-ներորդցիների հետ դեռ կարգին ծանոթանալ չհասցրած ստիպված են եղել հրաժարվել առկա ուսուցումից, որովհետև մանկավարժական ու վարչական աշխատողների 10%-ի մոտ կորոնավիրուսային հիվանդություն էր հաստատվել։ Դպրոցի դռները կրկին բացվել են 14 օր անց, սեպտեմբերի 17-ին։ Թեպետ դեռ ոչ բոլորն են ապաքինվել ու վերադարձել աշխատանքի, այստեղ վստահեցնում են, որ ամեն ինչ է արվում դասապրոցեսի բնականոն ընթացքը ապահովելու համար։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունում տեղեկություն է ստացվել գերատեսչական ու մարզային ենթակայությամբ ևս 3 դպրոցում հեռավար ուսուցման անցնելու մասին։ Այս պահի դրությամբ 2 ավագ դպրոցներում ունենք խնդիր, մեկը 159 ավագ դպրոցի մասին է, հետ գրությամբ մեզ նշվել է, որ դպրոցի մի դասարանում արձանագրվել են COVID-ի դեպքեր և այդ դասարանն է անցել հեռավար կրթության, և վերջերս ստացանք նաև Վանաձորի թիվ 16 ավագ դպրոցից գրություն, որտեղ նշված է, որ մանկավարժական և աշակերտական անձնակազմում առկա են COVID-ի դեպքեր բավականին շատ և դպրոցը անցնում է հեռավար կրթությանը։ Շիրակի մարզի Արևիկ համայնքի միջնակարգ դպրոցում նույնպես հեռավար կրթություն է իրականացվում, խոսքը միայն 2 դասարանի մասին է։ Ինչ վերաբերում է Երևանի համայնքային դպրոցներին, ապա կորոնավարակն իր պայմաններն է թելադրել հանրակրթական գրեթե 10 հաստատություններում։ Այս պահի դրությամբ 7 դպրոցներ ունենք, որտեղ կան դասարաններ, որոնք անցել են հեռավար ուսուցման, և 15 այս 7 դպրոցներում 15 դասարան են, որ գործում են հեռավար, և 2 խումբ։ Երբ որ մեկնարկում էինք ուսումնական տարին, դեռևս քանի դեռ թույլտվությունը չկար նախարարության կողմից, արվում էին դասերը խմբերով, և այդ ժամանակ ունեցել ենք հիվանդացության դեպք 2 տարբեր խմբերում, այս խմբերում նույնպես հեռավար ուսուցմամբ է իրականացվում։ Հանրակրթական հաստատություններում վարակի տարածումը դեռ խիստ մտահոգիչ չի համարվում։ Մասնագետները նշում են, որ իրավիճակը վերահսկելի է։ Այդուհանդերձ դեպքերի քանակի աճ նկատվում է և ոլորտի պատասխանատուներին պարտադրում գնալ իրավիճակային լուծումների։ Դպրոցները հեռավար կրթության անցնում են հիմնականում սովորողների կորոնավիրուսային հիվանդության պատճառով։ Կարգավորումը այսպիսին է, որ եթե անգամ 1 սովորող տվյալ դասարանում կորոնավիրուսային հիվանդության դեպք է ունենում, ամբողջ դասարանը անցնում է հեռավար ուսուցման, իսկ ուսուցիչների պարագայում, եթե լինում է հիվանդացության դեպք, այստեղ արդեն ճշտում ենք, թե ինչքանով է սերտ եղել շփումը աշակերտների հետ, իր գործընկերների հետ, այսինքն կոնտակտային շրջանակն է ճշտվում։ Հիմնականում դրա համար սովորողների հիվանդացության դեպքով է պայմանավորված հաճախ հեռավար կրթության կազմակերպումը։ Կրթական գերատեսչությունը մտգծում են, որ ինչքան էլ վերջին տարիներին լուրջ աշխատանք է իրականացվել հեռավար կրթություն ապահովելու համար, առկա ուսուցումը շարունակում է մնալ ամենանախընտրելի տարբերակը։ Աննա Զախարյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։